Fosky, Юрий, Фосky, Юмри, Фосky, Юмри, Фосky, Юмри, Фосky, Адсоне, Кале, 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 Чонси, Кале, Чонси, Кале. Մենք Հայաստան պետություն ենք կորցնում, մենք հայրենիք ենք կորցնում, դա քիչ է, որ այստեղ պետք է հայեր ապրեն։ Հայեր ապրեն ճորտի կարգավիճակում, 30,000 ցոշակով, 50,000 աշխատավարձով, ես ծառայել եմ այստեղ, 2005 թվականից 2008 թվականը ծառայել եմ Ուկրեպ ռայոնում, ամրացված շրջանում, Գյումրիում, մարդիկ կային, շատ ժողովուրդներ, մարդ չի մնաց է հիմա անցնում ենք, մեր բնորանից, մեր հայրենիքից այս դավաճանները այնպիսի իրավիճակ են ստեղծել, որ հայրենիքը լուծում է հայ մարդը։ Մենք պետք է իրենց այդ հնարավորությունները փակենք, իրենք մերն են փակել, հիմա մեր հերթն է իրենց փակելու։ Փակելով ճանապարհները թույլ չենք տա, որ ոչ մի ապրանք մուտ գործի Հայաստան և ոչ մի ապրանք դուրս գա Հայաստանից։ Սա այն խաղաղ հնազանդության միջոց, անհնազանդության միջոցն է, որին մենք կարող ենք դիմել և պետք է դիմենք։ Այսպես պետք է ընթանա պայքարը, ոչ միայն Երևանի փողոցների փակմամբ, այս պայն Երևանում մի փողոց է փակված, հիմնական այս Մաշտոցի փողոցայում գտնվող հատվածը, բայց նորից եմ կրկնում, որպեսզի մենք վերացնենք այս զավթիչներին և նրանց ուղարկենք համապատասխան վայրեր, միայն Երևանով սահմանափակվելը բավարար չէ։ Բացի այդ, ինչպես ցույց է տալիս փորձը, հավաքվելով Երևանում մենք դառնում ենք իրենց համար մատչելի թիրախ հարձակման իմաստով, հարձակման տեսանկյունից։ Նրանք հավաքում են Երևանում բոլոր մոտակա շրջանների մարզերից ոստիկանությանը և այդ ոստիկանության միջոցով հարձակվում մեր վրա։ Դուք պատկերացրեք, եթե նման ըմբոստություն տեղի ունենում Գյումրիում, Գյումրիում են փակվում ճանապարհները և իրենց այդ թալանը չի կարողանում դուրս գալ Հայաստանից, և արդեն իրենք պետք է մտածեն, Երևանը փակ է, Գյումրին փակ է, Վանաձորը փակ է, Կապանը փակ է, ինչ պետք է անեն։ Այդ ոստիկանությունը այլևս իրենց չի ծառայելու։ Երևանում իրադարձությունները, որը ծավալվում են, եթե լինելու են միայն մի քանի օր, ինչ-որ մի առիթով, իհարկե դա լինելու է անհաջողություն։ Իսկ մենք գտնում ենք, որ պետք է լինի ազգային շարժում, և հենց այդպիս պատճառով արդեն կես տարի է մենք պտտվում ենք և ծավալում ենք այդ շարժումը։ Ծավալում ենք և կարծում ենք, որ շարժումը թափ է առնել, և միայն Երևանով, միայն մի քանի օրով, միայն մի հարցի շուրջ մենք չպետք է սահմանափակվենք։ Նիկոլ Փաշինյանը ինչ-որ մի դրվագ է մեր ազգային ազատագրական շարժման մեջ, կարող է լինել այդ դրվագը, կարող է ընդհանրապես չլինել, և նրանով չի պայմանավորված մեր ազգային ազատագրական շարժումը։ Ոչ ինձանով, ոչ Նիկոլով, ոչ ինչ-որ մեկով, սա պետք է լինի այնպիսի շարժում, որը ընդգրկուն լինի, մեր ազգի բոլոր հատվածները պետք է ընդգրկված լինեն։ Եթե մենք արդեն անցնում ենք անձանց տիրույթին, ապա դա իհարկե արդեն սխալ տիրույթ է, և դա որևիցե կերպ չի կարող նաև ճիշտ լուծումներ հարուցել և ենթադրել։